պատմությունը օրինակելի ընտանիքի մասին է, բայց նաև ուժեղ ընտանիքի ու մեծ սիրո մասին։ Արտյոմն ու Կարինեն ամուսնացան և 2005-ին ծնվեց նրանց որդին՝ Արամը։ Որպես առաջին երեխա երիտասարդ ընտանիքում սպասված ծնունդ էր։ 9 ամիս անց առողջության ստուգման հերթական այցի ժամանակ ծնողները մտահոգվեցին։ Անկետայի վերջում լրացնում էին երեխայի զարգացման ընթացքը բոլոր կետերով ու այդ կետերից մեկը այսպիսի նախադասություն էր. անունին տիրություն անում է, բժշկուհին ասաց անունին արձագանքում է, ես մի պահ ասացի կարծես այդքան էլ չէ, ասաց ժամանակն է անպայման ուշադիր եղեք ու այդ պահին է եղել, որ հետ եմ գնացել հիշողությամբ եւ մտածել եմ, որ կարող է մի բան այն չի ու տաքսու մեջ նորից փորձել եմ Արամ պոլիկլինիկայից դեպի տուն, չի պատասխանել, չի շրջվել, նորից խնդրել եմ, որ վարորդը հետ տանի։ Հետազոտություններից պարզվեց, որ Արամը լսողության լուրջ խնդիր ունի։ Արամը 9 ամսական էր, երբ առաջին անգամ այդ խնդիրը հայտնաբերեցինք եւ բնականաբար դա բավականին մեծ ստրես էր։ Դա իսկապես շոկ էր ու երևի չի լինելու իմ կյանքում մի օր, որ ես այդ պահը հիշեմ ու չհուզվեմ, որովհետեւ այդ պահին լիքը երազանք է փշրվում։ Քո նպատակները, քո պատկերացումները ի վերջո դառնում են, ասենք, տենց անհասկանալի, այսինքն այն ինչ որ դու պատկերացրել ես, իրականում կարող է չլինի։ Մենք ճիշտ ճանապարհի վրա հայտնվեցինք ճիշտ մարդկանց շնորհիվ։ Ընտանիքի յուրաքանչյուր անդամ հուսահատվելու փոխարեն հստակ նպատակ դրեց՝ Արամը խոսելու է։ Բարև ձեզ, ես Արամ Պետրոսյանն եմ։ Մենք ընտրեցինք խոսքի ճանապարհը։ Նպատակը արդեն փոխվեց, որ ինքը պետքա խոսա առաջի հերթին։ Ամեն պահին իր կողքին եղել են Կանեն, իմ մայրիկը, Կանեի մայրիկը, ասենք մեր տենց ընտանիքի մնացած անդամները, դրա համար այդ ամեն ինչը երևի գլխավոր բանն է եղել Արամի զարգացման process-ում։ Աննան, Հարութը, Արամիկը, այո։ Արամը խոսեց և 6 տարեկանում բաժ գրել կարգալիմանելով գնաց դպրոց, 7 տարեկանում գիրք էր գրում իր մոլորակի մասին, իսկ 3-րդ դասարանում իր բլոգն ուներ, սպորտով էր հետաքրքրվում, լուսանկարչական ցուցահանդեսներ կազմակերպում։ Խոսքի զարգացումը ամենադժվար պահն է։ Իմ ընտանիքը, իմ բժիշկները, սուրդամանկավարժները ինձ օգնեցին այդ դժվար պահը հաղթահարել, հետո արդեն մի քիչ մեծացա, նոր դժվարությունները հաղթահարեցի։ Հիմա Արամը 16 տարեկան է, անգլերեն է պարապել, սեփական նախաձեռնությամբ հաղթահարել ընդունելության բոլոր փուլերն ու ընդունվել Դիլիջանի միջազգային դպրոց։ Ոնց որ այս պահին Արամի ամենամեծ ձեռքբերումն է, որ ինքնուրույն ու մարդիկ իրեն ընտրելուց հետո արդեն այդ խնդրը, որ իմացել էին, որ այդքան խորը ծանրալսությունն է իր մոտ ձախում խլություն եւ այլն, այդ մեզ համար շատ ուժեղ գնահատական է։ Դիլիջանում ինչը որ ինձ համար դժվար էր, որ նախ անգլերեն էր, ամեն ինչ ծառավ անգլերեն, ճիշտ է, այդ անգլերեն լավ գտեմ, հատկապես գրելը, կարդալը, բայց հենց հերթը հասնում էր կոմունիկացիային, հատկապես լսելու կոմունիկացիային, ինձ համար դժվարանում էր, բայց քանի որ այստեղ բոլոր երեխեքն էլ շատ լավ մարդիկ են, իրանց հետ շփվելը շատ հաճելի է։ Մենք շատ ուրախ ենք, որ Արամը հենց այս դպրոցում է սովորում։ Նա իսկապես շատ դրական կերպար է։ Նա կարողացել է նպատակ դնել եւ հասնել իր նպատակին։ Արամը ակտիվ մասնակցում է բոլոր դասերին եւ իսկապես հրաշալի օրինակ է մյուս երեխաների համար, եւ մենք շատ ուրախ ենք, որ նա այստեղ է։ Գլխավորը Արամը բաց ու ազատ հաղորդակցվում է, խոսում է իր դժվարությունների ու ձեռքբերումների մասին եւ անհաշիվ հաջողությունների մեջ
առաջինն առանձնացնում խոսելու կամքն ու ձգտումը։ Եթե Արամի լսողության դեպքում դա հնարավոր է եղել ձախով խլություն, աչով չորրորդ, այն ծնողները, որոնց երեխաները երկուսն էլ չորրորդ են կամ չորրորդ ու երրորդ են, երրորդ ու երկրորդ են, պարտվելու ուղղակի իրավունք չունեն։ Չհուսահատվել ու չսպասել, որ դա շատ հեշտ արագ լուծվող ցանկացած խնդիր արագ չի լուծվում։ Եթե արագ է լուծվում, դա խնդիր չի ենթադրել։ Երբեք չհանձնվեք, այդքան եթե այսօր ինքը ցածած որ շատ դեղնա կամ սահմանուսակագուննա, վաղը կամ վաղը չմիքորը կամ ավելի ուշ ինքը կասի որ շատ դեղնա ու սահմանուսակագուննա։ Դրա համար պետք է չհանձնվել ու չհետևել։